Ողջույն բոլորիդ, բարի երեկո, սիրելի ժողովուրդ, սիրելի իմ հետևորդներ, իմ ֆեյսբուքյան ընկերներ, հավատացյալ եղբայրներ եւ քույրեր։ Աստծո ձայնը հաղորդաշարը ուղիղ եթերում է։ Կխնդրեմ բոլոր միացողներին, որ տարածեն ուղիղ եթերը եւ սկսում ենք ինչպես միշտ աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Զգորձս դերած մերոց ու ղարայ մեզ Տեր, եւ զգորձս դերած մերոց հաջողյա մեզ։ Փարքոր եւ օրթվո եւ գույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, դուր ինձ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջին կու ամենայն ժամ։ Իչար ներողություն։ Իչար խորհրդոցի բանից եւ գործոց փրկյազիս եւ օրմիա կորարացոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Ասեցի մի քանի խոսքան պայման այսօր ասենք եւ հետաքրքիր էր այսօրվա Սուրբ եւ անմահ պատարակը Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցում։ Ես բազմիցս պնդել եմ այն մասին, որ այս անփարունակ վիճակը, որ ստեղծվել է Մայրաթորում եւ Հայաստանի Արաքելական Սուրբ եկեղեցում, որ Սուրբ Հոգին հեռացել էր եւ չի գործում, քանի որ այնտեղ կատարվում են ոչ մենակ խայտարակ սրբապղծություններ, ամեն տեսակի խայտարակություններ, տոտալ տալան, կատարվում են սպանություններ, կատարվել են եւ մինչ օրս կատարվում են նաեւ հոգեվոր սպանություններ։ Զանազան խայտարակ գործընթացներ, այդ թվում նաեւ որ այն հոգեվոր կյանքի բացակայությունն է եւ ամեն տեսակի այլանդակություն, ինչ որ մենք տեսնում ենք, եւ դա մի օր չենք տեսնում, մի տարի նույնիսկ չենք տեսնում, նույնիսկ 5 տարի, 10 տարի էլ չենք տեսնում, 26 տարի, սիրելի ժողովուրդ, սա շատ մեծ ժամանակահատված է։ Բայց այսօր մենք ականատեսը դարձանք մի հետաքրքիր, ես կասեմ հրաշալի մի երևույթի։ Սա մեկը եթե փորձի կասկածի տակ դնել կամ չգիտեմ ինչ որ բան սարքի, որտեղ մեկը մի ապուշություն գրեց, փորձեց կատակի վերածել։ Ես ոչ թե մենակ մաքրել եմ իր ապուշ գրածները, նաև այդ մարդուն անմիջապես հեռացրեցի իմ ընկերների դասից։ Ես անուն ազգանունը չեմ տա, թող ինքը իմանա։ Եվ կարծում եմ, որ դա խաղալիք է։ Մենք չենք կարող նման հարցերի շուրջ խոսել, ինչ որ կատակ անելով։ Ես այսօր գրել եմ եւ հրապարակել եմ այդ պատկերը, որը որ դուք բոլորը տեսաք եւ այլև ապշեցիք։ Բոլոր մարդիկ էլ զարմացած նայում էին, ովքեր որ Սուրբ Սարգսի կողքերը կանգնած։ Դուք տեսաք ծով ժողովուրդ, չէ՞, ծով ժողովուրդ։ Եվ տեսան, որ վարչապետի հենց մեքենայի վրա իջել էր սպիտակ աղավնին եւ հանգիստ նստած էր։ Հանգիստ նստած էր։ Սովորաբար աղավնիները մանավանդ շատ վախկոտ են եւ հուշտ են լինում, երբ որ շատ ժողովուրդ է հավաքված լինում, դա անհնարին է, հասկանում եք, որ աղավնին այդպես հանգիստ նստի։ Ես մի անգամ էլ տեսա եւ իմիջիայլոց Facebook-ի մեջ տարածվեց, երբ որ մկրտության մեր Տեր Հիսուս Քրիստոսի տոնի օրը նույնպես աղավնին եկավ, իջավ։ Այդտեղը որտեղ որ կատարվում էր ջուրորդնեկը։ Հիմա կարծում եք սա զուգատիպություն է, սա Սուրբ Հոգու նշան է։ Սուրբ Հոգին հստակ արձանագրեց, ես սա համարձակ եմ ասում, որ եկեղեցուց դուրս է նա գտնվում, սա առաջինը, եւ երկրորդը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյանը, որը այս խաչը վերցրեց իր ուսին, եւ այդ գործընթացը սկսեց վեհարանը վեհի, դա սուրբ առաքելություն է եւ Աստծո մոտ ոչ մենակ ընդունելի, նաեւ ես կարամ վստահաբար ասեմ, որ Աստված է հանձնարարել Նիկոլ Փաշինյանին այս գործը կատարածել։ Հիմա ով կհավատա, ով չի հավատա, իրանց խնդիրն է անձնական։ Այստեղ հավատքի խնդիր է։ Մեկը հավատում է, մյուսը չի հավատում։ Նմանապես եւ Աստծուն, մեկը հավատում է, մյուսը չի հավատում։ Մեկը հավատում է, որ կյանքի մեջ լինում են հրաշքներ, մյուսը չի հավատում դրան։ Եվ առհասարակ այս խոսքերը պատահական չեն հնչում այսօր։ Այս խոսքերը շատ ուսումնասիրել եմ ես այս երևույթները ու տեսել եմ, որ այս մարդը իսկապես Աստծուց է շարժվում, որովհետև նույն մարդն է, չէ՞, 18 թվականին ինչ արեց։
Սիրելի ժողովուրդ, եկեք մեզ հարց տանք։ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը չէր, ուրիշ մարդ էր, հիմա փոխեցին։ 18 թվականին նա ձախողեց Նոր Հայաստան, Նոր Հայրապետ նախաձեռնության շարժումը։ Եվ քանի տարիներ ես խոսել եմ, ես միշտ եմ խոսել, դեռ որ Կտրիչ Ներսիսյանը չէր եղել կաթողիկոս, ես խոսել եմ, ես պայքարել եմ իր կաթողիկոս լինելու դեմ, ինչքան որ հնարավորություն եմ ունեցել այն ժամանակ։ Այսպիսի հարթակներ չի եղել, Wi-Fi չի եղել, այս բաները չեն եղել։ Բայց փաստը մնում է փաստ, որ ես միշտ խոսել եմ եւ այդ շրջանում էլ խոսել եմ հեղափոխությունից հետո, իսկ Հայկ Կորյունը եւ մյուսները Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման մասնակիցները գործել են Հայաստանում, բայց ինչ եղավ, վեհարաննել են վերցրել։ Հետո նրանց ոստիկաններով դուրս հրավիրեցին եւ փակեցին այդ հարցը, հա։ Գարեգինը խուլիգաններ ուղարկեց, մաֆիոզներ ուղարկեց։ Ես նորից նույն պատմությունները չեմ պատմելու, դուք լավ գիտեք ինչ եղավ։ Եվ հետո ես տարիներ շարունակ խոսեցի, գիտեք ինչ հարցեր էին հնչում իմ հասցեին։ Ինչ է ուզում Տեր Հայրը։ Տեր Հայր ուզածը ո՞րն է։ Նույն հարցն է նշված եղել եւ անընդհատ հնչեցրել են ինձ այդ հարցը։ Այսպես ուղիղ թե այլ ճանապարհներով իմ ականջին հասել է, որ հենց ԿՊ-ականները, հենց իշխանության միջի մարդիկ անընդհատ այդ հարցն են ուղղել, թե Տեր Հայրը ինչ է ուզում, տեսակը մեզանից ինչ է ուզում, ինչ է ուզում։ Հիմա տեսակը ինչ է ուզում։ Տեսակը ուզում է, որ Աստծո կամքը կատարածվի։ Տեսակը ուզում է այն, ինչ որ հիմա ուզեց Նիկոլ Փաշինյանը։ Բայց Նիկոլ Փաշինյանը նույն մարդը մնաց, չէ՞, բայց ինչ եղավ իր հետ։ Աստված իրեն կանչեց, Աստված իրեն փոխեց, Աստված իրեն պարգևեց այդ հավատքը, Աստված իրեն մեջ վառեց այդ համոզումը, որ նա պետք է մաքրի մայր եկեղեցին։ Այս սա եղավ, ուրիշ ոչ մի բան, դա հրաշք չէր, ամենամեծ հրաշքը դա էր, որ մարդը փոխվեց։ Նիկոլ Փաշինյանը հիմա այս եկեղեցու մեջ ես կարող եմ ընդգծել ամենաջերմերանտ հավատացյալն է, ամենաջերմերանտ հետևորդն է մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Եվ սա լոկ խոսքերը չեն, մարդու մասին վկայում են գործերը։ Գործերն են վկայում, հիմա իր գործը այս մասին վկայում է։ Եվ այդքան, որ տեսեք ինչքան մարդիկ կան, որոնք նախանձով կամ, չգիտեմ, ատելությամբ լցված են հենց այդ բանի համար։ Ասում է, չէ, Սուրբ Գիրքը, պետք է ատելի դառնաք իմ անվան համար։ Այո, եթե հիմա իրեն անարդարացի ձևով թիրախավորում են, ավել պակաս բաներ են խոսում, պիտակներ են փակնում հենց այդ բանի համար, եւ տեսնում եք, չէ, ամբողջը շրջվեց Հայաստանի մեջ։ Ամբողջ քաղաքական դաշտը այսօր պատտվում է մեկ հարցի շուրջ։ Երբեք չի եղել, սա աննախադեպ է։ Մայրաթոռը մաքրելու եւ Կտրիչ Ներսիսյանին այս գայից ռադանելու։ Այս սրա շուրջն է պատտվում բոլորը։ Բայց սա Աստուծո նշան չէր։ Այսօր Սուրբ Սարգսիս եկեղեցում Տերը բոլորին ցույց տվեց, որ ինքն է նախաձեռնողը, ինքը հոգնել է դուրս մնալ, այդ հոգին հոգնել է դուրս մնալ Սուրբ Հոգին։ Մտիկ մի արեք այն կեղծ սուտի հավատացյալներին, ովքեր որ Կտրիչ Ներսիսյանի հետևորդներն են, ոչ թե մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի, այլ Կտրիչի վկաներն են, կամ պարկել են իր հետ, պոռնկություն են արել, այդ մարդիկ հստակ եմ ասում այստեղից, կամ շահ ունեն, փող է տվել նրանց, այլ բան չկա այստեղ։ Ով այսօր Կտրիչ Ներսիսյանի ջրաղացին ջուր լցրեց, կամ պարկել է իր հետ, ես հայտարարում եմ բացեի բաց, կամ փող է առել իրենից։ Ոչ մի բարոյական հայ, ոչ մի քրիստոնյա հավատացյալ չի կարող հետևել Կտրիչ Ներսիսյանին կաթողիկոսական հանգամանքը։ Ես սա ձեզ պարզ եմ ասում, սիրելի ժողովուրդ, որովհետև Կտրիչ Ներսիսյանը սատանա են պաշտում իր ընտանիքի անդամները, իր եղբայրը Մոսկվայում, իր քրոջ որդին, որ հիմա բանտում է, մյուս եղբայրը, որ նորից բանտում է, եւ եղբոր տղան, որ բանտում է, նրանք սատանա են պաշտում։ Սատանայի գործը անում են, այսինքն վնաս են հասցնում մարդկանց, վատություն են անում, սուտ են խոսում, շարժվում են անօրեն բաներով, սկզբունքներով, անընդունելի սկզբունքներով հայ քրիստոնյա մարդու համար։ Եվ մռմռում են դրա համար։ Եվ առել են, ինչպես որ գիտեք, Հիսուս Քրիստոսին տարան Պիղատոսի մոտ եւ
ով սկսեց բամբասել։ Տարբեր մարդիկ, հա, փարիսեցիները, դպիրները, ուսյալ խավի ներկայացուցիչներ։ Այսօր 4-րդ իշխանությունը լրագրողներն են 21-րդ դարում այդ լրատվամիջոցները։ Լսեցիք, քեֆս բերեց։ Բրավո, Նավասարդ Սրբազան, ինչպես չոտկեց նրանց։ Ընդամենը 2 բառով, ոչ մի բան չասեց մարդը։ Ասեց, լսեց իրենց ասածները աբսուրդ, վերջում ասեց, ինչի եք եկել, խանգարեք, ու մտավ եկեղեցի և կանգնեց պատարակի։ Խնդրեմ, բրավո, այստեղից սուպորտ եմ անում, այստեղից վերստին իմ աջակցությունը, իմ երախտագիտությունը, իմ շնորհակալությունը հայտնում եմ բարեխնամ առաջնորդական փոխանորդ Տյար Նավասարդ arczepiskopos Քչոյանին։ Եվս առավել Հովնան arczepiskopos Տերտերյանին, որոնք քաջորեն այս փաստորեն սուրբ գործը առաջ են տանում այս հզոր առաջնորդներ եւ թող մեկը փորձի այլ բաներ խոսել իրենց հասցեին փորձեք չեք կարող հիմա ուրիշ բան ասել հիմա ես մի բան պիտի ասեմ գիտեք մարդիկ ինչպիսին են ես նկատել եմ մարդկանց մեջ մի բան կա բայց այդտեղ քրիստոնեական մոտեցում պետք է ցուցաբերել եւ այն ժամանակ մենք պիտի տեսնանք այդ մարդկանց մեջի քրիստոնեականի սնանկությունը ասում են առաջներում բա չէիք ասում որ Նավասարդը էս ունի բա չէիք ասում Հովնան Տերտերյանը էս այնա այո եւ պատմությունը պատմեմ ձեզ Հիսուս Քրիստոսը երբ որ խաչվեց Գողգոթայում իր աջ եւ ձախ կողմում էլ խաչվեցին 2 ավազակներ մեկը չընդունեց Հիսուս Քրիստոսի Աստված լինելու փրկիչ լինելու հանգամանքը չզղջաց իր արածների համար դեռ մի բան էլ հեգնեց ասեց եթե դու ես Աստուծո որդին ինքդ իջիր խաչից քեզ ազատիր այդ նեղությունից իսկ մյուսը ոչ մենակ զղջաց եւ ապաշխարեց ընդունեց իր սխալները նաեւ դավանեց եւ հավատաց Եթե վերցնենք նույն կատեգորիայի մարդիկ են, երկուսն էլ հանցագործներ են, երկուսն էլ։ Նայել է մարդ սպանել, թալանել, բռնաբարել, ամեն տեսակի ավազակություն արել, սա էլ։ Բայց առաջին մարդը, որը դրախտ գնաց Հիսուս Քրիստոսի հետևից, այդ ավազակը եղավ, դուք չեք զարմանում, ոնց պատահեց։ Ավազակը առաջինը գնաց դրախտ։ Բայց մյուս ավազակը ուղիղ դժոխք իջավ։ Հիմա Այստեղից ասում եմ, այն հոգևորականները, ովքեր մնացին կտրիչի կողքին եւ կտրիչի դամն են պահում, այդ ձախ կողմի ավազակներն են, որոնք դժոխքի, դատապարտության, մեր արհամարանքի արժանի մարդիկ են։ Աջ կողմի ավազակները, թեկուզ այն եպիսկոպոսները, որը նախկինում ապրել են ոչ հաճելի կյանքով, տարբեր մեղքեր են գործել, բայց այնուամենայնիվ նրանք ճիշտ կողմնորոշվել են, չեն կորցրել իրենց մարդկային դեմքը, վերջի վերջով իրենց համար ավելի կարևոր է պետականամետ լինելու, ազգանպաստ գործեր կատարելու եւ աստվածահաճո լինելու, քանի որ եկեղեցու կործանման եւ գոյության չգոյության մեջի, այդպես ասած, այդ հարցի բանն ենք քննարկում, որովհետեւ եթե եկեղեցին կա, այո, բայց այս եկեղեցին դատարկ է եւ աղանդավորականներն են վխտում եւ ամեն ասոր ավելի մարդաշատ են դառնում աղանդավորականների ուրեմն բոլոր հաստատությունները, հա, այդ եւ իրենք հետեւորդներ են շահում ամեն օր եկեղեցու չար գործերի բերումով, այսինքն եկեղեցականները, որոնք եկեղեցին պղծել են եւ դարձել են չարիքի բուն, որոնք կլանել են եկեղեցական պաշտոնները զբաղեցնելով ամբողջ այդ հոգևոր կառուցվածքը խեղել են, որտեղ Հիսուս Քրիստոսի խորհրդական մարմինն է, բայց իրանք ինչ են արել դրա հետ։ Նրանք դա վերածել են Կուկուշկայի աթոռի, ես քանի անգամ ասել եմ մայրաթոռը, ինչին են վերածել։ Այսօր լրագրողները ով ուղարկեց, ով ղրգեց։ Այս մարդկանց, փչացած այս մարդկանց, ովքեր որ եկել են Նավասարդ Սրբազանին սադրելու, սադրիչներ են դրանք։ Լրագրողը սադրիչ չի լինում, լրագրողը հարց է տալիս,
հանգիստ։ Պրոֆեսիոնալ լրագրողը դա է անում, ժպտ երես եւ սպասում է պատասխանին։ Եվ ընդամենը գրում է այն, ինչ որ հարցրել են, ինչ որ պատասխան է տվել։ Էդ է։ Ոչ թե լրագրողը հարցը տալիս է ագրեսիայով, հարցակվողական է շակալի պես։ Ու երբ որ չի լսում իր ուզածը, իր պատասխանը, ավելի կատաղած սկսում է հարցակվել տվյալի վրա։ Հետևաբար, թյուրն բռնում կլինի քրիստոնեական հավատքի գետնի վրա, եթե մենք հիմա դարմանները կամենք, ասենք Նավասարդը էս է արել, բան են արել, Բենտլի հիշենք, չգիտեմ, էս հիշենք, այն հիշենք, պիտի մոռանանք դա։ Աստված ոնց է մեր մեղքերը մոռանում, սիրելի ժողովուրդ։ Դուք ամոթ չունեք, այնով որ այդ ես նկատի ունեմ ոչ թե բոլորին, ասում եմ այն մարդկանց, որ նման հարցեր են ինձ ուղղում, դուք ամոթ չունեք, դուք Աստծո առաջ մեղք չեք գործել, երբևիցե, թե անմեղ եք դուք։ Կարևորը մարդը մեղք կճանաչի, զղջա, փոխվի։ Եվ դա պիտի արտահայտված լինի գործերով։ Հիմա ես որտեղից եմ այստեղից հետևություն անում, որ այս սրբազան հայրերը դա հասկացել են իրենց քայլերից, որտեղ հետևում եմ իրենց նախկինում իրենց արածներին, չարածներին, եւ այսօր տեսնում եմ իրենց քայլերին եւ հետեւյալն եմ ասում։ Այս մարդիկ այսօր առաջ են տանում։ Այն ինչ որ ես տարիներ շարունակ այստեղից ամեն օր մեր ժողովրդին բացատրել եմ։ Հետևողական եմ եղել իմ պայքարի մեջ։ Հարատևել եմ անընդհատ նույն ճշմարիտ խոսքի մեջ։ Այսօր այս մարդիկ նրանք թափ ունեն, նրանք հանգամանք ունեն, վերջի վերջով։ Նրանք եկեղեցու իշխան են հանդիսանում, այսօր նրանք այդ գործը տանում են առաջ։ Հիմա մենք կանգնենք, ասենք, «Յա, հայրիկ սենց էր, այդ ոնց է»։ Չպիտի անի, հա։ Ձեր ասածը ինչ է, աբսուրդ է դա։ Այդ ձևի մոտեցումով պիտի ասենք Նիկոլ Փաշինյան, բա ոնց եղավ, դու այն ժամանակ ջնջեցիր Նոր Հայաստան, Նոր Հայրապետ նախաձեռնության շարժումը։ Ինչի համար ես իրան շատ եմ դատապարտել, դուք լավ գիտեք եւ քննադատել եմ։ Բայց այսօր այդ մարդը, որ փոխվել է այդ սուր գործը անում է, ես պիտի ուրանամ, ոչ, ես իրան արդեն շատ եմ սիրում, որովհետեւ նա անում է այն, ինչ որ ես ցանկանում եմ, որ տեղի ունենար։ Մարդը փոխվել է։ Աստվածն է փոխել։ Մարդ ով է մարդը, հող ու մոխիր։ Ոչ մեկ չէ մարդը։ Աստված փոխեց։ Որովհետև այդ բոլոր մարդիկ Սուրբ Հոգուն չեն հայհոյել։ Այո, գուցե ավազակաբարո կյանքով, վարքով ապրել են, բայց Սուրբ Հոգով չեն հայհոյել։ Եվ վերջի վերջո իրենց մարդկային արժանապատվությունն ու մարդկային այն համակարգի, հա, ընդհանուր բարոյական կրողներն են եղել։ Թեկուզ թերացումներով, որովհետև այն միջավայրում, այն սադանայական միջավայրում, որ էփել թփել էին երկրի մեջ եւ եկեղեցում կտրիչ ներսիսյանը, այո, փչացել կեղտոտվել են այն շրջանում։ Բայց այսօր թոթափել են այս ամենը։ Եկեք չվերադառնանք։ Ես ստիպված եղա դրան վերադառնալ, որովհետև կարդացի աբսուրդներ։ Տգիտություն կարդացի։ Մարդիկ, ովքեր որ երևի չեն հասկանում, ինչ է նշանակում քրիստոնեությունը։ Ներողամտություն, սեր։ Հովհաննես Ոսկեբերյան ասում է, եթե սեր չունես քո մեջ, ոչինչ չունես։ Ոչինչ չունես։ Ինչի է Փաշինյանը ամեն օր սիրտ ուղարկում, դուրս գալիս եթեր։ Իր սերը արտահայտում է դեպի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ովևէ պետական պաշտոնյան ղեկավարը չի արել այդպիսի բան Հայաստանում, ես չեմ տեսել։ Ես չեմ տեսել ոչ մեկից։ Դրա համար վնգստում են, օրնում են, ոռնում են, այ դրա համար։ Եվ ինքը սիրված է, սա ապացուցված է, գիտեք, կույր պետք է լինել, որ չտեսնալ, թե այդ մարդուն ինչքան է սիրում, ինչքան են համակրում։ Այո, անտերի չէ, թե որպես ղեկավար շատ բաներ ունի, բաց թողումներ, թերություններ, բայց արդեն կարող եմ ասել, շատ կոկիկ ղեկավար է դարձել։ Ինչը չէի կարող ասեի 18 թվականին իր մասին, նույնիսկ 4-5 տարի առաջ չէի կարող ասեի, վերջի տարին ինքը դարձավ ղեկավար։ Բայց մնաց մարդ մեծ ատառով։ Այսա շատ կարևոր է, որ նա կազմակերպեց իբրև քաղաքական գործիչ, կայացավ իբրև պետության ղեկավար, բայց իր մարդկային որակները նույնիսկ ավելի լավը դարձան եւ Աստվածահաճո։ Այս սա իրականություն է, սա է ճշմարտությունը։ Ես Աստծո առաջ ես վախում եմ Աստծուց։
Ես սուտ չեմ կարող խոսել, սիրելի ժողովուրդ։ Ես ասում եմ այն, ինչ որ կա։ Ես կրկնում եմ։ Երբևիցե չեմ կարող սուտ խոսել։ Ուրեմն այսօրվա այդ երևույթը մեզ հուշում է, որ ճիշտ ճանապարհի վրա են կանգնած եւ այդ վայնասունը, որ բարձրացնում են այստեղից այնտեղից, որովհետեւ տապալվել են, որովհետեւ այլևս նրանք ոչ մի այսպես հերանեկար իրենց համար կամ մի անկյունակար բուլկիներ դարձել, չէ, անկյունակար այդ մեր ձևով շարժումը։ Դրա վրա արդեն հույսը կապեցին, ինչ է արեց բուլկին։ Այսօր բուլկին եկավ Սուրբ Սարգիս։ Խելոք մնաց Կտրիշ Ներսիսյանին դեմոնտաժ արեց Արարատյան հայրապետական թեմից։ Դե ֆակտո այդպես է, չէ։ Լրագրողը ինչ ասեց ընդդիմադիր, կեղծ պատարակ էր։ Հիմա բուլկին կեղծ պատարակին մասնակցեց։ Ըստ իրենց։ Տեսեք ինչքան ապուշային բաներ են խոսում, ինչքան մարդը հիմար է լինում, ավելի է հիմարանում, ավելի են կղմում, քանի որ Աստված երբ որ խելք առնում է, մարդը սկսում է անկանոն շարժումներ անել։ Այ լրագրողները թող ուշադիր լսեն։ Դեղերը չեն ընդունել այս լրագրողները։ Երևի հոգեկան հիվանդ են, չգիտեմ ինչ է իրանց հետ պատահել, թե փողը այդքան քաղցր է, որ այդ փողի դարդից ծախել են հոգին սատանային։ Սադրելու համար մի հատ։ Եվ բուլկին հաղորդություն ընդունեց, վերջում էլ գնաց, հա։ Փաշինյանն ընդունեց, սա հավատացյալներ ովքեր որ ընդունեն, բուլկին էլ ընդունեց։ Եվ փաստորեն ինքը ակամայից Կտրիշ Ներսիսյանին մերժել է։ Եթե ինքը գլխին կանգնած է մեր ձևով շարժմանը, համակարգող ինքն է, ինչ հետևություն պիտի անենք, որ նոր ձևով շարժումը եւ նրա համակարգող ներկայացուցիչը բուլկին Կարապետյան Նարեկը այսօր հրաժարեցրեց Կտրիշ Ներսիսյանից Արարատյան հայրապետական թեմից։ Խնդրեմ։ Ում գործներ Սուրբ Հոգին արեց դա։ Եվ պատահական չէ, որ ավտոյի վրա է նստել Փաշինյանի։ Տեսեք, ուրիշ տեղ չի նստել, եկեղեցու գմբեթի վրա թող նստեր։ Կամ ինչ որ մի ուրիշ տեղ։ Մի ծառի վրա այդքան բան կար։ Ուրիշ մեքենաներ էլ կային, չէ՞, բայց հենց ընտրեց ղեկավարի մեքենան։ Դա Սուրբ Հոգուց նշան է, որովհետև Տերն է առաջնորդում Փաշինյանին։ Հետևաբար, սիրելիներ, եկեղեցին ազատագրվելու է։ Այդ 10 սրբազանների անունները ես ամեն մեկին կանդրադառնամ առանձին իմիջիայլոց այսօր նաև պիտի Անուշավան եպիսկոպոս Ժան Կոչյանի մասին խոսեմ, որը ձեռնադրվեց կուսակրոն աբեղա ինձնից հետո մենք 40 կպրծնում էինք քահանաներով 3 հոգի էինք հետո եկան աբեղաները այդ թվում նաև Անուշավանը ես միշտ տեսել եմ իրեն մեջ որ ինքը լավ արժանավոր հոգևորական է բավականին գրագետ եւ աստվածաբանական գիտելիքներ ունեցող պատրաստում է ուսանողներ ուրախ եմ որ նա դիտակցեց իր սխալները ուրախ եմ որ նա հարեց այս ճշմարիտ առաքելությանը եւ փաստորեն Կտրիշ Ներսիսյանը մեծ ապտակ կերավ երիտասարդ սրբազանից սրբազանների բերումով եմ ասում երիտասարդ որտեղ ինքը որպես սրբազան իր եպիսկոպոսական ստաժով այսպես անվանենք աշխարհիկ լեզվով ավելի երիտասարդ է եւ սիրելի ժողովուրդ ինչ հետեւություն պիտի անենք հիմա տեսեք ամենամեծ թեմն է ամենակարևոր թեմն է չէ պատահական չէ Արարատյան թեմը հայրապետական է կոչվում եթե այլևս Արարատյան հայրապետական թեմի մեջ Կտրիշ Ներսիսյանը մեռել է չկա աղբամանն է նետված պատմության ուրեմն ինչ մնաց իրեն կուկուշկայի աթոռը ուրեմն ինչ մնաց մեզ մի շաբաթ ընդամենը մի շաբաթ մնաց եւ Կտրիշ Ներսիսյանը պետք է պայուսակը կապի չամադանը հավաքի պատրաստի վալիզները Կտրիշ Ներսիսյան վալիզները պատրաստի ուշ է լինելու
Եվ ինքը եւ Արշակը շիվարած մնացին այսօր։ Ես ձեզ պարզ ասեմ։ Տեսել եք Նաթան, Նանար կամ ասում են Նատաշա։ Նաթան եպիսկոպոսին ասում են Նանար են ասում, այսինքն ինքն իրեն Նանար է կոչել։ Նաեւ վանկում իրեն Նատաշա են կոչել։ Մոլագար սերականը, հա, այդ արվամոլը մոլագար, մանավանդ որ ու սիրում է տղաներին, ոտներից գրգռվում է։ Հայտարարել էր, ասում է, ես չեմ կարող հանգիստ հայացքով նայեմ տղաների ոտներին։ Տեսեք ինչ կեղտը այսօր պատտվում է։ Կտրիչի կողքը դա քիչ է։ Դա քիչ է դա։ Բացի դրանից գիտեք ինչ է նա, որտեղ է։ Կարգապահական ժողովի մեջ է։ Մոլագար սերականը, հա, կարգապահական ժողովի մեջ է, մյուսը արյունապիղծ, որովհետև ընտանիք չէ։ Ազգի մեջ է մտել կեղտոտությունը։ Ազգի մեջ է մտել կեղտոտությունը, այլ բանը։ Արշակը, Բլանկար Սամվելը։ Խնդրեմ, այս այս պիղծ տականքները ճակատագրերն էին որոշում, այլ հոգևորականների եւ այդ հոգևորականներին ճամփու էին դնում։ Արշակը գիտեք մեզ ինչ էր ասում հոգևորականներին, ասենք ստեսություն, այս Տեր հայրին, այն աբեղային, այն վարդապետին, այն եպիսկոպոսին։ 26 տարի խեղել են մարդկանց կյանքերը, ճակատագրերը, հոգեսպաններ են։ Բացի ամենից ինչ որ արել են, հա։ Նաև հոգիներն են կործանել, սպանել, ընտանիքներն են փաստորեն խեղել, կյանքերը, ընտանիքի անդամների, որոնք հոգևորական չեն, ասենք եթե ամուսնացյալ է, կնոջը, կաղանային, զավակների, դրանով են զբաղվել, իրենց առաքելությունը եղել է դրա մեջ, պղծություն, մարդկանց վատություն անել, եկեղեցին թալանել, լավ ապրել ու գնալ զվարճանալ։ Դրա համար են այնտեղ վանկում նստել, որ փող աշխատեն, կյանք անեն։ Բայց կողքիններին էլ անեն վատություն։ Հա, այսպես մի կառույց դարձավ, գիտեք, այն փակ բաժնետերական ընկերություններ կան, հա, որ մենակ յուրայիններն են մտնում, այդ բաժնետոմսերը ունեն, իրանք կարան մենակ։ Եվ պարզա բիզնեսի պարագայում, այո, պարփակված, այսպես իրենց համար գործում են։ Այստեղ եկեղեցին, հանրային կառույց, հա, որովհետև նաև սոցիալական ինստիտուտ է եկեղեցին, Կուկուշկայի աթոռ սարքեցին, որ կկուները կանչեն այնտեղից սուտ խոսեն, իրանք էլ դրանից օգուտ քաղեն, մամոնային ծառայեն, մամոնային երկրպագեն, սատանային, երդմյալ, այսպես ասած, հավատարիմ ծառայություններ անեն, որովհետև տևական սուտ խոսեցին մայրաթորից, տևական խապեցին ժողովրդին, տևական հիմարացրին մարդկանց։ Այս մի քանի հիմար, որ կա խոսացնում են այդ կասինկան գլխին հակած, այ դրանց խելքը կերել են։ Ես ասում եմ, կամ պարկացրել են անկողին, իրենց թրիտակով են անցկացրել, կամ ուրիշ բան են արել, փող են դրել գրպանը, եւ խելագարացրել են, եւ ուղարկել են, որ այսպես սադանայություններ անեն։ Մի քանի սադրիչ այսօր փորձեց վերջում ամեն հայի սրտից բխած երկել։ Եվ ինչ փոխվեց դրանից, հա, երկեցիք։ Կտրիչ ամենայն հայոց կաթողիկոս չի, իր համար չերկեցիք, Արամ Վեապարի համար երկեցիք, շատ լավ։ Արամ Վեապարին թող Աստված երկար կյանք տա, երկար օրեր։ Այսօր հայերը մենակ մեկ կաթողիկոս ունեն այս պարագայում։ Մեծիտանն ամենայն հայոց կաթողիկոս։ Արամ առաջին։ Բայց Պորնիկի անունը չհնչեց պատարակի, որ ապորեն գահի վրա է նստած։ Եվ կարճ մնաց իրեն այդ աթոռի վրա մնալ։ Հետևաբար սիրելի ժողովուրդ, եկեք ուրախ լինենք ձեզ հետ։ Փառք տանք Աստծուն։ Եվ հույս ունենանք, որ այս շաբաթ ավելի գեղեցիկ պիտի լինի, ավելի լուսավոր եւ հաղթական։ Չէ որ ասեցի ես անցած անգամ Civic.am-ի հարցազրույցի հարթակից, որ այս շաբաթ դուք կտենաք լուսավոր իրադարձություններ եւ տեսակ։ Հիմա էլ ասում եմ, եթե կասեք Տեր այր, բերաներ թե ավետարան, որ այս վերջի շաբաթն էլ համբերեք, կտրիչին դիմացեք ու վсё։ Փակվելու է միշտ այդ կեղտոտ պատմություն, այդ ցեխոտ
պատմությունը։ Կարճ աղոթքով վերջացնենք, կխնդրեմ շատ տարածեք, կսպասեմ ձեր լայքերին եւ գրառումներին։ Աչնարարչական բազուկս փրկչական Սուրբ Խաչը տերունական լինի ձեզ սպաբան, հայսում հետև մինչև հավիտյան ամեն։ Բարի գիշեր բոլորիդ։